Այսօր քեսաբի ահաբեկչության 10-րդ օրն է։ Քեսաբահայերի փոխանցած տեղեկությունների համաձայն թուրքերը թալանել են իրենց տները, ունեցվածքը բեռնատար մեքենաներով տեղափոխել Թուրքիա և վաճառել սահմանակից բնակավայրերի շուկաներում։ Ահաբեկիչների առաջխաղացումը սիրիական բանակը կասեցրել է։ Քեսաբից տեղահանվել է 800 ընտանիք, 600-ը հայ ընտանիքներ են, որոնք ապաստանել էին Լաթաքիայի հայկական եկեղեցում։ Այժմ տեղավորվել են տեղի հայերի, որոշներն էլ հարազատների տներում։ Նրանց օգնություն են ցուցաբերում Կիլիկիո կաթողիկոսությունը, Հայկական բարեգործական ընդհանուր միության Լիբանյանյան գրասենյակը, Ամերիկայի, Կանադայի, Ֆրանսիայի և այլ երկրների հայ համայնքները, Սիրիայի կառավարությունը։ Մեր եկեղեցու Հայաստանյան ու Սփյուռքյան թեմերում աղոթք է հնչում քեսաբահայերի համար։ Բուլղարահայոց թեմի Սուրբ Աստվածածին եկեղեցում արևագալի ժամերգության ընթացքում հոգևորականները, հայ համայնքի ներկայացուցիչներն ու հավատացյալներ միասնաբար աղոթել են, որից հետո հոգևորականաց դասը ժողով է գումարել։ Առաջնորդական տեղապահ Հայրապգարը հորդորել է հոգևորականներին, որ իրենց համայնքներում օգնություն կազմակերպեն Սիրիահայ համայնքի համար։ Հայրապգարը պաշտոնական նամակ է ուղարկել նաև Բուլղարիայի նախագահին, վարչապետին և ազգային ժողովի նախագահին, որում կոչ է անում Բուլղարիայի ղեկավարներին միջամտել և ստիպել Թուրքիային, որ կասեցնի իր օժանդակությունը մահմեդական ահաբեկիչներին։ Մարտի 29-ին տասնյակ հայեր, սիրիացիներ և բուլղարներ Սոֆիայում թուրքական դեսպանատան դիմաց բողոքի ցույց են արել։ Թուրքիա վերջ տուր Սիրիայում անմեղ քաղաքացիների կոտորածին և նմանատիպ այլ պաստառներով։ Մասնակիցները կրել են Սիրիայի և Հայաստանի ազգային դրոշները։ Բարձրախոսով ելույթ ունեցող սիրիացիները ասել են, որ Սիրիայում ահաբեկիչներ չեն ապրում և որ Սիրիան ժողովրդավարության հակառակորդ չէ, այլ քաղաքակիրթ աշխարհի մի մաս։ BMPO կուսակցության ներկայացուցիչ Ստեֆան Գնչարովը իր խոսքում նշել է, որ Թուրքիան հավանաբար չի մոռացել հայոց ցեղասպանություն իրականացնելու իր բուն նպատակը և ցանկանում է դարձյալ Օսմանյան կայսրություն ստեղծել։ Բուլղարիան ևս սահմանակից է Թուրքիային և չպետք է թույլ տանք, որ նա իրագործի իր ծրագրերը գրավելով օտար տարածքներ։ Թուրքիան վաղը կարող է իր զենքը ուղղել նաև մեր երկրի դեմ, նշել է Բուլղար ազգայնական կուսակցության ներկայացուցիչը։ Արարատյան քննարկումներ շարքի 3-րդ հանդիպումը նվիրված էր մայրաքաղաքի միջնադարյան եկեղեցիներին, որոնք խորհրդային անաստվածության տարիներին քանդվել են ու փոխարինվել նոր կառույցներով։ Ծրագիրն իրականացնում է Արարատյան հայրապետական թեմը Ծիրանի հասարակական կազմակերպության հետ համատեղ։ Նպատակ ունի երիտասարդներին և լայն հանրությանը ներկայացնել մեր մշակույթի քիչ հայտնի կամ կարևոր և ուշագրավ կողմերը, դարձնել դրանք երիտասարդների համար ոչ միայն գիտելի, այլ նաև կյանքի մի մաս, վերհանել ազգային արժեքները, մշակութային արժեքները և օգնել հայ երիտասարդին դառնալ իր մշակույթի կրողը։ Սա Երևանի Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցու դուռն է, որն այսօր գտնվում է Հայաստանի պատմության թանգարանում։ Եկեղեցին թեև ճարտարապետական առումով շքեղ չի եղել, բայց քաղաքի սրտում կարևորագույն նշանակություն է ունեցել, հարևանությամբ գտնվող մյուս եկեղեցիների հետ ամբողջացրել է քաղաքի քրիստոնեական դիմագիծը։ 1933-36 թվականներին հակառակ անվանի ճարտարապետներ Ալեքսանդր Թամանյանի և Աշխարհբեկ Քալանթարի դիմադրությանը եկեղեցին քանդվել է, նրա տեղում կառուցվել է Մոսկվա կինոթատրոնի շենքը։ Գեցեմանիի մատուրը քանդվել է օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի, այն ժամանակ ժողովրդական տան կառուցման նպատակով։ Ալեքսանդր Թամանյանը որոշել էր մատուրն այլ տեղում վերակառուցել, սակայն չի կարողացել իրականացնել քարերի կորստի պատճառով։ Նարեկ Աշուղաթոյանի համար ուսումնասիրության առարկա է դարձել նաև Երևանի Շահար թաղամասի կենտրոնում, այժմյան Աբովյան և Սայեթնովա փողոցների Խաչմերուկի անկյունում գտնվող Սուրբ Կաթողիկեի եկեղեցին։ Հին կաթողիկեի եկեղեցին կառուցվել է մեծ երկրաշարժից հետո 1693-ից 1695 թվականներին։ Կաթողիկեն նույնպես քանդվել է ու փոխարենը կառուցվել է Աճարյանի անվան լեզվաբանական ինստիտուտը։ Եկեղեցին սկսել են քանդել 1936 թվականի դեկտեմբերին։ Միջնադարյան կաթողիկեի քանդման ժամանակ հայտնաբերվում է 400 տարով ավելի հին եկեղեցի, որը կցակառույցների պատճառով ծածկվել էր։ Հին Սուրբ Աստվածածինը Պատմության և Գրականության ինստիտուտի գիտական խորհուրդը որոշում է պահպանել։ Տեսնում ենք խաչքարի հիշատակի, այսպես քարեր, բեկորներ և մեծ եկեղեցու, այսպես խորանի կամ
դրան վերնամասի հատվածներ տարբեր ժամանակների են թվագրում, սկսած 13-րդ դարից եւ հիմնականը 17-րդ դարի։ Մենք այստեղ կառանձնացնում ենք արձանագրության բեկորը, որ դուրս եկավ լեզվի ինստիտուտի քանդման ժամանակ։ Մնացյալը ինչ որ տեսնում ենք ստեղ, արդեն կար Բաքում, դեռևս խորհրդային շրջանից մնացած սյան հատվածը, նաև այս բեկորը, սրանք եւս նոր դուրս եկած բեկորները։ 10 տարի է Սուրբ Աստվածածին եկեղեցին Նարեկ Աշուղաթոյանի ուշադրության կենտրոնում է։ Նա մանկուց եկեղեցու հարևանությամբ է բնակվում։ Երբ սկսվեց Աճարանի անվան լեզվի ինստիտուտի քանդման աշխատանքը, երիտասարդ ենթուզիաստը տեսախցիկով ամեն օր արձանագրում էր գործընթացը։ Շին հրապարակից դուրս էին բերվում խաչքարեր, եկեղեցու բեկորներ, դրանք քանդված կաթողիկեի քարերն ու խաչքարերն էին, որոնք խորհրդային մասնագետներն օգտագործել են իբրև շինանյութ։ Բեկորներն ամբողջությամբ պատված էին գրի կամ գաջի շերտերով, պատմում է Նարեկը։ Նա այդ նյութերն արխիվացրել է այնպես, որ հետագայում հետազոտողի համար գիտական նշանակություն ունենան։ Շատ կուզենայի, որ այս բեկորները տեղակայվեն այս նորակառույց շենքում։ Ժամանակին վերապար հայրապետին դիմել ենք նամակով և կազմակերպություն, որպեսզի տեղ հատկացվի, որպեսզի այս ամեն ինչը տեղակայվի այնտեղ, որովհետև սրանք պարզապես 17-րդ դարի բեկորներ չեն, այլ Երևանի 5 կենտրոնի շահար թաղամասի պատմության մի մասնիկն են կազմում։ Այստեղ բեկորներ են ոչ միայն կաթողիկեից, այլ նաև տարբեր քանդված եկեղեցիներից ավակված, մոտակա շինարարության մեջից դուրս եկած կտորներ։ Խորհրդային իշխանությունն ամեն ինչ արել է, որպեսզի հին Երևանի մասին հիշողություններ չպահպանվեն։ Բանախոսության հիմնական նպատակն էր ցույց տալ անհայտ Երևանը։ Այսօրվա յուրաքանչյուրի երիտասարդ հին Երևանի մասին ամեն ինչ պետք է իմանա, ասում են կազմակերպիչները։ Անուշ Արաքելյան, Գևորգ Ավաքյան, Եկեղեցական կյանք։Մարտի վերջին կիրակին շատերին անակնկալի բերեց։ Տեղացած առատյունն ու ցրտահարությունը մեկ օրում փոխարինեցին տակ գարնանը։ Ծաղկած ծիրանենիները մնացին ձյան տակ։ Գյուղատնտեսական վնասները դեռ հաշվարկվում են։ Հավատացյալներն այս կիրակի աղոթում էին բերքի պահպանման համար, իսկ այս կիրակին պահքի կիրակիների շղթայում կոչվում էր անիրավ դատավորի։ Ավելի արժեքավոր է, ավելի հոգևոր է, երբ մենք պատրաստ լինենք ոչ միայն մեզ համար աղոթելու, այնև առաջնորդին մեր ընկերոջ, մեր դիմացնի համար։ Ի տարբերություն այրի կնոջ, մենք այսօր շատ հաճախ ծուլանում ենք եւ համար չենք գտնվում մեր հոգեվոր կյանքում առաջընթաց ունենալու համար, ասում է Ռուբինան։ Եվ այնպես, ինչպես հենց անիրավ դատավորի առաքի մեջ գինը հասնում է իր ուզածին իր համար խնդրանքով, այնպես էլ մենք պետք է հավատանք ու իմանանք, որ կարող ենք արժանանալ Աստծո արդարությանը, եթե միշտ աղոթքով դիմենք իրեն։ Առաքի ընդամենը մի քանի տողի մեջ Քրիստոս խտացրել է համառ ու անդադար աղոթքի կենսական անհրաժեշտությունը։ Ռուբինան ամեն կիրակի մարտաճարում պատարագի է մասնակցում։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քարոշչական կենտրոնի ստեղծման օրվանից է միացել նախաձեռնության հեղինակներին։ Առհասարակ կարևոր է տարվա ցանկացած օրը ապրել գերակշիռ դարձնելով մեր կյանքում հոգևորը, սակայն հենց պահքի շրջանը, որ մեզ ավելի մեծ առիթ է ստեղծում և միջավայր է ստեղծում ինքնամփոփվելու։ Մեծ պահքի ևս երկու կիրակի և կմտնենք ավակ շաբաթվա շրջանը, հավատացյալների համար ամենակարևոր ու պատասխանատու շաբաթը։ Վիկտորիա Կարապետյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Գորգագետ Աշխունջ Պողոսյանն ու Տերասողի Քահանա Կարապետյանը մոմի հետքերից ու յուրահատուկ բուրմունքից եզրակացնում են այս գորգը, որպես ծածկոց հավանաբար կիրառվել է եկեղեցում։ Բամբակե գորգե մետաքսաթել մայրաթորը վերջերս այն գնել է արցախցի մի ընտանիքից, Գրիգորենց տոհմի սերուններից։ Մայրաթորի գորգերի հավաքածուն նմանօրինակ նմուշ չուներ։ Գորգագետ Աշխունջ Պողոսյանն ասում է, որ այս տեսակի ասեղնագործ գորգերի ծագումնաբանության պարզաբանման համար այս նմուշը բացառիկ նշանակություն կունենա։ Գորգը 17-ից 18-րդ դար է թվագրվում։ Նմանատիպ գորգեր չափազանց քիչ են պահպանվել, մեկը Շուշիի գորգի թանգարանում է պահվում։ Կենտրոնում հետաքրքիր համադրությամբ ծաղկած խաչն ու կեռ խաչն են պատկերված։
Գեղազարդման համակարգը, տեխնիկան ու գունային երանգավորումները բնորոշ են Հյուսիսային Արցախի գորգագործական կենտրոններին։ Այս նախշը բնորոշ է Լորի Փամբակ անվանումով հայտնի գորգերին։ Սա նաև մեր համար հիմք է դառնալու հետագա ուսումնասիրություններում մեր ունեցած տեսակետները հիմնավորելու համար։ Առանձին հոդվածներ կարծում եմ կտրամադրվի, կնվիրվի այս ուրեմն գործվածքին, և ընդհանրապես Մայր Աթոռի հավաքածուն այս գորգի ներկայությամբ շատ ավելի մեծ հեղինակություն և բարձր մակարդակ է ձեռք բերում։ Հայ աղջիկներն ու կանայք այսպիսի գորգեր գործել են Մենաստաններում։ Արձանագրությունների համաձայն 1731 թվականին ստեղծված մի գորգ պահվում է Երուսաղեմի Սուրբ Հակոբ վանքում։ Գործվել է Չարեքա Մենաստանում, որը գտնվում էր Ջրաբերդում, ներկայիս Մարտակերտում։ Այդ նույն տարածքից հայտնի է նաև Հորեկա վանքի Մենաստանի մեկ այլ ստեղծագործություն, 1793 թվականի եպիսկոպոսական միթակ, որը պահվում է Մայր Աթոռի գանձատանը։ Նմանատիպ աշխատանքները, ստեղծագործությունները հայ ժողովրդի ստեղծածն են, և պիտի փոխվի այն կարծիքը, որ սրանք պատկանում են այլ ժողովուրդների։ Շուտով գորգը կաստառապատվի, կմաքրվի և իր ուրույն տեղը կզբաղեցնի Մայր Աթոռի գորգի ապագա թանգարանում։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։